Սաշիկի 50-50-ները։ Նիկոլիզմի դրսևորումը, քարոզչական, Նիկոլիզմի քարոզչական գծի դրսևորումը։ Բացատրել, պատմել, խաբել, որ գցել է, վերցրել է, այդ դա դարձնել ժողովրդական բանահյուսություն։ Մեկը պատմել էր, չէ, Դանելյան Արտուրին, որ բան էր, երկու հատ Opel ունեի, մեկը Սաշիկը խլեց ձեռիցս, ստիպված եկել եմ Ամերիկա, այստեղ բան եմ քշում, տաքսի եմ քշում։ Սուտ, որը դարձրեցին նիկոլիզմի օրինակով փաստ մարդկանց ուղեղի մեջ, այ օրինակ Տիկին Ջավահիրի նման մարդկանց մոտ։ Տիկին Ջավահիրը այս ամեն ինչի կրողներից է, պրոստը ինքը նեոնիկոլիզմի կրող է, որտեվ նիկոլիզմն ու նեոնիկոլիզմը հեսա կտենաք իրարից որ շատ քիչ են տարբերվում։ Բերեց, ասեց, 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 սուտը սարքեցին, բան, հետո եկան իշխանության, ոչ մի 50%, 50 բան, 50-50 չբացահայտեցին, բայց ոչ էլ ասեցին կներեք դրա համար։ Մյուս նիկոլիզմի քարոզչական դրսևորում, երբ որ դուրս եկավ, ասեց մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է, հետո ասեց ես դες բան երբ եմ ասել։ Հենց եկավ որ սուտ ես ասում, ընկեր, ստախոս, սուտ ես ասում, ասում ես ես բան երբ եմ ասել։